Սերժ Սարգսյանի թիկնազորի նախկին պետ Վաչագան Ղազարյանը մեղադրվում է փողերի լվացման համար։ Հակակոռուպցիոն դատարան նորերս Ղազարյանին կալանավորելու մասին որոշում է կայացրել։ Ըստ փաստաբանների, Վաչագան Ղազարյանն իրեն առաջադրված մեղադրանքը չի ընդունում։ Վճռաբեկ դատարանը բեկանել է քրեական հեղինակություններ Ալիկ Բանդուրյանի, Պետրոս Իսրայելյանի և Արմեն Գասպարյանի վերաբերյալ վերաքննիչ քրեական դատարանի որոշումը։ Հիշեցնենք, քրեական հեղինակություն նորատուստի Ալիկ անունով հայտնի Ալիկ Բանդուրյանը և ևս 6 անձ բերման էին ենթարկվել 2020 թվականի փետրվարի 18-ին։ Գործը վերաբերում է 2016 թվականի նոյեմբերի 13-ին Չարբախում Լիա Գեղեցկության սրահի նկուղային հարկում 2 անձանց սպանություններին։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը Բանդուրյանին և Գասպարյանին անմեղ էր ճանաչել ու արդարացրել երրորդին համաներմամբ ազատ արձակել, իսկ վերաքննիչ դատարանը դատախազության բողոքը բավարարել էր մասնակի։ Քրեականները կրկին մնացել էին ազատության մեջ, Վճռաբեկ դատարանն այժմ գործ ուղարկել է նոր քննության։ Փաստաբան Նորայր Նորիկյանի հավաստի տեղեկություններով ազատ գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինծառայողների գործով մեղադրյալ Զորամասի Կոմունալ Շահագործման ծառայության պետ, Զորամասի Հակահարդեային Պաշտպանության և Փրկարար Աշխատանքների ծառայության պետ Մայորի Կալանքի ժամկետը երկարաձգվել է 2 ամսով։ Փաստաբանը նշել է, թե գործով տուժողները գնալու են մինչև վերջ և բոլոր պատասխանատուներն անկախ նրանից, թե ովքեր են կրելու են իրենց արժանի պատիժը։ Նոր մանրամասներ են հայտնի դարձել Երևանում կատարված վենդետայից, ձերբակալվածը Վրաստանի քաղաքացի Հայկ Մելտոնյանն է, նա ներկայացել էր ոստիկանության Մալաթիայի բաժին ու հայտնել, որ Իսակովի պողոտայում Մակարով ատրճանակով 7 անգամ կրակել ու սպանել է Դավիթ Թամարյանին։ Հայկ Մելտոնյանը ետևից մոտեցել է Թամանյանին և 7 կրակոց արձակել Մակարով ատրճանակից։ Նա ոստիկաններին հայտնել է, թե արյան վրեժ է լուծել։ Սպանվածի հայրը տարիներ առաջ Ախլ քաղաքում սպանել էր 26-ամյա տղամարդու եղբորը։ Տարիներ հետո Հայկ Մելտոնյանը վրեժխնդիր է եղել եղբոր սպանության համար և Երևանում սպանել եղբորը սպանողի տղային։ Սյունիքի մարզում կալանավորվել է 3 անձ, ավելի քան 10 կիլոգրամ ընդհանուր քաշով մարիխուանա, մեթամֆետամին և հերոին տեսակի թմրամիջոցների մաքսանենգության և ապօրինի շրջանառության վերաբերյալ վարույթով։ Քնչական կոմիտեի տվյալներով ինքնությունը դեռևս չպարզած Իրանի քաղաքացին Սյունիքի մարզում փաստացի բնակվող 32-ամյա տղամարդու հետ նախնական պայմանավորվածությամբ 2023 թվականի մայիսի 18-ին և 19-ին մաքսանենգ ճանապարհով Հայաստան է ներգրել առանձնապես խոշոր չափերի մարիխուանա և այլ տեսակի թմրամիջոցներ։ Սյունիքի բնակիչը թմրանյութը պահել է թաքստոցում, իսկ երկու քաջարանցիների ուղարկել տոպրակները վերցնելու։ Սահմանապահները կանգնեցրել են մեքենան ու արգրավել երկու տոպրակները, որոնց մեջ եղել են մարիխուանա, մեթամֆետամին և հերոին տեսակի թմրամիջոցների նման ողզանգվածներ, 20 տարբեր փաթեթներով, 2 հատ ատրճանակ, 110 փամփուշտ։ Երևանում 3 ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Ժամը 11:40-ի սահմաններում ահազանգ է ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Սողոմոն Տարոնցի փողոց, որտեղ շենքի բակում հայտնաբերվել է կնոջ դին։ Ոստիկաններն ու պարեկները նշված շենքի բակում հայտնաբերել են 63-ամյա կնոջ դին։ Նա ըստ նախնական տեղեկությունների հարկերից մեկից ցած նետվելու միջոցով ինքնասպանություն է գործել։ Դեպքի փաստով քնչական բաժնում նախաձեռնվել է վարույթ։ Հայաստանում ավտոմեքենաների ներմուծման և վաճառքի կամ արտահանման կեղծ գործարքների շարան է բացահայտվել։ Պետական Եկամուտների Կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանի խոսքով, իրավաբանական անձանց միջոցով ֆիզիկական անձն աճուրտով գնում է մեքենա, բայց իրավաբանական անձը հանդես գալով զուտ որպես միջնորդ ձևակերպում է այդ մեքենան որպես սեփական ներմուծում և վճարված ավելացված արժեքի հարկն ընկնում է արդեն ընդհանուր կարգավորումների դաշտ, ըստ որի ինքը վերադարձի իրավունք ունի։ Բայց իրականում մեքենայի համար վճարել է ֆիզիկական անձը, ինքը ի սկզբանե գինը պայմանավորվել է, ասել է Դասյանը։ Նրա խոսքով նման կեղծ գործարքներից խուսափելու համար մտածում են օրենսդրական նոր կարգավորումներ անել։ Մայիսի 29-ին ժամը 20-ին ոստիկանություն զանգած քաղաքացին հայտնել է, որ Տավուշի մարզի Ծաղկավան գյուղի մի բնակչի ձեռքին ատրճանակ կա, հնարավոր է վնասի որևէ մեկին։ Իրավապանները վերին Ծաղկավան բնակավայրի առաջին փողոցում հայտնաբերել, ձերբակալել են 85-ամյա մի տղամարդու։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել են թմբուկավոր ատրճանակ, լիցքավորված 8 փամփուշտով և 49 փամփուշտ։ Տղամարդը հայտնաբերված ատրճանակը, փամփուշտներն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Բերդի քնչական բաժին։ Պետական Եկամուտների Կոմիտեի հարավային մաքսատուն վարչության մեղրի մաքսային կետ բաժինը շարունակում է անընդմեջ պայքարը ագրակ պետական սահմանի անցման կետով ապրանքների ապօրինի ներմուծման և արտահանման դեպքերի բացահայտման ուղղությամբ։ Վերջին շաբաթվա ընթացքում բացահայտվել են ծխախորտային արտադրանքի հետ կապված մի շարք իրավախախտումներ։ Այսպես, Հայաստանից Իրան մեկնող ավտոբուսի հատակի մեջ նախապես պատրաստված թաքստոցից մաքսավորները հայտնաբերել են 1000 տուփ գիծ ապրանքանիշի տաքացվող ծխախոտի գլանակներ։ 3 դեպքով Իրանի ժամանած բեռնատարների վարորդների խցիկներից ու տրանսպորտային միջոցներից մեկի առաստաղու մարկա թաքստոցից հայտնաբերվել է մաքսային հսկողությունից թաքցված ընդհանուր 1310 տուփ Marlboro և Wisdom ապրանքանիշի ծխախոտ։
Իրանի ժամանած Հայաստանի Հանրապետության 3 քաղաքացու մոտ էլ հայտարարվել է մաքսային սկողությունից թաքցված, ինչպես նաև չհայտարարել գրված ընդհանուր 160 ծխախոտ։ Հիշած ծխախոտի մի մասը ամրացված է եղել քաղաքացու մարմնի վրա և հայտնաբերվել է անձնական զննման արդյունքում։ Հարուցվել են վարչական վարույթներ մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ և 316-րդ հոդվածների հատկանիշներով։ Մեկ այլ դեպքով էլ Իրանի Իսլամական Հանրապետությունի ժամանած Իրանի քաղաքացու մոտ գտնվող ծխախոտի տուփերում Մեղրիի մաքսային կետբաժնի աշխատակիցների կողմից հայտնաբերվել է մաքսային սկողությունից թաքցված մեթադոն տեսակի թմրամիջոցի պարունակությամբ 316 տեղահաբ։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 399-րդ հոդվածի հատկանիշներով նախապատրաստված նյութերը փոխանցվել են Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտե, Պետական Եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ոստիկանության վաղարշապատի բաժնում մայիսի 7-ին հաղորդում էր ստացվել. Անայտ անձը Էջմիածնի Վազգեն առաջինի փողոցում գործող գեղեցկության սրահից գողացել էր մազահեռացման սարք, պատճառելով $5,500 գույքային վնաս։ Վաղարշապատի քրեական հետախույզներն անցան գործի։ Տարաբնույթ միջոցառումների արդյունքների համադրությամբ պարզվեց, որ նշված գողությունը կատարել են 29 և 30-ամյա երիտասարդներ, իսկ գողության կատարման նոժանդակել է 32-ամյա երիտասարդ, ընդ որում գողությունը կատարվել է հաշվառման հասցե չունեցող 28-ամյա երիտասարդ Սարդի վարած օպելով, որը նա վարձակալել էր։ Մայիսի 24-ին վաղարշապատի քրեական հետախույզներն ու համայնքային ոստիկանները նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում մայրաքաղաքի Նորագավիթի փողոցում հայտնաբերեցին, գողություն կատարելու կասկածանքով ձերբակալեցին և ոստիկանության վաղարշապատի բաժին տեղափոխեցին 28, 30 և 32-ամյա կասկածյալներին։ Բաժնում պարզվել է, որ բացի այդ դեպքից նրանք նաև գողացել էին Արմավիրի մարզի Մեծամոր քաղաքի երկրորդ թաղամասի շենքերից մեկի մոտակա ավտոտնակում կայանված Նիսանը, որի բանալին հայտնաբերվել է նրանց անձնական խուզարկությամբ։ Գեղեցկության սրահից գողացված սարքը արդեն իսկ վաճառել էին 350,000 դրամով։ Ձեռնարկվում են միջոցառումներ գողություն կատարած 29-ամյա երիտասարդին հայտնաբերելու ուղղությամբ։ 28 և 30-ամյա երիտասարդները կալանավորվել են, նախաքննության հանգամանքները պարզվում են։ Աշոցկի քրեական հետախույզները թմրամիջոց սպայելու և օգտագործելու վերաբերյալ ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին մայիսի 24-ին։ Երեկոյան ժամը 10-ին մոտ Գյումրիի 8-րդ դպրոցի մոտակայքում ձերբակալվեց և ոստիկանության Աշոցկի բաժին տեղափոխվեց 21-ամյա գյումրեցի մի երիտասարդ։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց կանեփանման զանգվածով լցված ապակե գլանակ։ Ըստ երիտասարդի հայտնաբերված է հենց կանեփից պատրաստված թմրանյութը, որի հումքը վայրաշ թփերից ինքն է քաղելու պատրաստել անձամբ օգտագործելու համար։ Երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 27-ին Արտաշատի քրեական հետախույզները ստացան հավաստի տեղեկություն, որ Մղջան գյուղի բնակիչ 44-ամյա մի տղամարդ կեսօրին գնացել է համագյուղացու տուն, ալկոհոլ օգտագործած վիճակում վիճաբանել տանտերերի հետ, ձեռքերով հարվածել ամուսնու դեմքին, պատճառելով մարմնական վնասվածք, նաև սպառանլիքներ հնչեցրել նրա և կնոջ հասցեին։ Եվ քանի որ սա 44-ամյա տղամարդու առաջին անսթափ արկածը չէր, Արտաշատի ոստիկանները ձեռնարկեցին միջոցառումներ հնարավորինս արագ նրան հայտնաբերելու ուղղությամբ, իսկ նախորդ դեպքը տեղի էր ունեցել 1 ամիս առաջ։ Նախորդ օպերատիվ տեղեկությունը քրեական հետախույզները ստացել էին ապրիլի 28-ին։ Ըստ տեղեկության ընտանեկան վեճից հետո դարձյալ անսթափ վիճակում տղամարդը գնացել էր իրենց գյուղի Մայիսյան փողոց, բենզին լցրել տներից մեկի պատի տակ ու հրկիզել։ Բնակիչներին հաջողվել էր կրակն արագ մարել ու ոչ ոք չէր տուժել։ Նախաձեռնվել էր քրեական վարույթ, 44-ամյա տղամարդը ձերբակալվել էր ու տեղափոխվել ձերբակալվածների պահման վայր։ Մայիսի 1-ին նա ներկայացվել էր դատարան, որտեղ էլ նրա նկատմամբ խափանման միջոց էր ընտրվել տնային կալանքը։ Փաստորեն ապրիլի 28-ի առարկով մեղադրյալ տղամարդը նաև խախտել է տնային կալանքի որոշման պահանջները։ Նրա շարժը հզգող պրոբացիայի ծառայության աշխատակիցներն իհարկե նկատել են տնից նրա հեռանալը, ու քանի որ գտնվել է մոտակայքում, փորձել են նախ կապ հաստատել հետը, սակայն անսթափ տղամարդը բջջային հեռախոսը տանն էր թողել։ Իսկ այդ ընթացքում քրեական հետախույզներն արդեն ստացել էին օպերատիվ տեղեկությունը։ Ինչևէ, Մղջանցի 44-ամյա տղամարդը կրկին ձերբակալվել և ներկայացվել է մարզային քնչական վարչություն։ Այժմ նա ձերբակալվածների պահման վայրում է, սպասում է խափանման միջոցի վերաբերյալ նոր որոշման։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժին։
Մայիսի 22-ից 29-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4060 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 174 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 189, առանց վարորդական իրավունքի վկայականի 289 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 72, չամրակապած վարելու 147, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 274, հետ 7-ի ոչ սահմանված վայրով անցնելու 357 իրավախախտումներ, 164 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 283-ը տեխնիկական զննություն չանցած, 72-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 67 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6598 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 284 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 127, առանց վարորդական իրավունքի վկայականի 479 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 84, չամրակապված վարելու 1085, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 127 իրավախախտումներ, 283 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 967-ը տեխնիկական զննություն չանցած, 61-ը թաղանթապատված դիմապակիով։ Բացի այդ, տարբեր կասկածանքով ձերբակալվելու բաժիններ են տարվել 48 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մայիսի 22-ից 29-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 546 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 33 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ 7 վարորդ, 3 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 6-ը թաղանթապատված դիմապակիով, 17-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 50 դեպք, որոնցից 5-ը նախկինում կատարված։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են թմրամիջոցի հայտնաբերման 11, խարդախության 8, անձնական ունեցվածքի գողության 5, մարմնական վնասվածք պատճառելու, հոգեկան ներգործության և թմրանյութի իրացման 3-ական, պետական հասարակական ունեցվածքի գողության և բռնություն գործադրելու հրապարակային կոչերի, բռնությունը հրապարակայնորեն արդարացնելու կամ քարոզելու, ինչպես նաև այդ նպատակով նյութեր կամ առարկաներ տարածելու 2-ական, ֆիզիկական ներգործության, շորթման, խուլիգանության, պաշտոնական կեղծիքի կամ ամփոփության, այլ հանցագործությունների 1-ական դեպք, հայտնաբերվել է 5 հետոխուզվող, կամավոր ներկայացել 2-ը, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 20 պատահար, 26 մարդ ստացել է տարբերաստիճանի մարմնական վնասվածքներ։